Խորհրդընթացը գտնվում է ազգային ժողովի նախագահի դիազորությունների շրջանակներում, պրաչիկա քայլերին, ինչ է նշանակում միստերի կեսից ավելին անհարգելի բացակայել, ինչ է նշանակում սահմանադրական դատարանի որոշում, այդ շրջանակներում դուք գործընթացները կտեսնեք։ Այսինքն կանոնակարգ հնարավորություն տալիս է մանդատից զրկել այս դեպքում։ Իրեք կարողայով չեն խոսում։ Չի ասում հնարավորություն տալիս է։ Դուք կտեսնեք։ Եթե ինչ են նշանակում, կարող է սահմանադրությամբ այդ դրույթը լինի, կանոնակարգ հետ հնարավորությունը չտա։ Մենք ունեցել ենք մի հատ նախադեպ։ Մի նախադեպ ունեցել ենք ազգային ժողովի պատմության ընթացքում։ Պարոն Թոմասյան, 4 տարի բացակայությունից հետո ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարն եք եւ նկատում եք, որ Ծառուկյանը չէր գալիս նիստերի, ինչի՞, օրինակ երբևիցե ձեր մտքով չի անցել։ Եվ ասում են, որ իսկ ինչի՞ ձեր մտքով չի անցել մի անգամ կարդալ կանոնակարգը, տեսնել թե ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարը ինչ լիազորություններ ունի։ Հիմա դուք եկել եք Սերժ Սարգսյանի որոշումն եք մեկնաբանում այստեղ։ Ես ընդհանրապես դուք Սերժ Սարգսյանի որոշումը չի, խորհրդի որոշումն է եւ դուք որևէ մեկնաբանություն չլսեցիք։ Իսկ դուք ինչպես եք գնահատում։ Չլսեցիք, դուք որևէ մեկնաբանություն չլսեցիք։ Կներեք, կմեկնաբանեք։ Ես էլ պատասխանեմ։ Այդ որոշումները, այդ որոշումները չեն մեկնաբանում։ Այդ որոշումները վերցրեք, ծանոթացեք։ Դրանք դուք ձեր այսօրվա խորհրդի մասին։ Պետությունն է կառուցվում, եւ այդ պետություն կառուցելու ժամանակ կան երևույթներ, որոնք պետություն կառուցելու ճանապարհին անհանդուրժելի են։